Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Մարաշի մեջ նախատեսված ՋԷԿ-ի կառուցման դադարեցնելու մասին որոշում կայացած է։ Արցախի մեջ առաջացած հումանիտար աղետի վերաբերեալ Արցախի և Հայաստանի ՀԿ-ները Կոչ-յայտարարութեամբ դիմած են միջազգային կառուցներուն։ Նախիջեւանի խնդիրը հաւասար է Արցախի խնդիրին։ Ռուսաստանը պաշտօնապէս լքած է Եւրախորհուրդը։ Գերունքները 30 տարի երկ վերաթարցած են Արեւմտեան Հայաստան։ Հայաստանի մեջ տեղի ունենա ֆրանկոֆոնիայի երկամսյակը։ Դադարան ենթակայացած Արեւմտեան Հայաստանի Մարաշի ափսին քաբարին մեջ քարաձխով աշխատող ամենամեծ էլեկտրակայանի ՋԷԿ-ի կառուցման, Գյանքի և բնության պահպանության հարթակի, ափսին ելպիստան հարթավայրի կամավորներու խումբը կորց հարուցած էր այդ հարցով, որու շուրջ ուսումնասիրություն և փորձաքնություն կատարված է։ Փորձագետները եզրակացության եկած են, որ ափսին ելպիստան հարթավայրին մեջ նման ՋԷԿ-ի կառուցումը չի փխիր հանրային շահեն և դրամապանական չէ։ 44 օրյա պատերազմի արհավիրք են ետք Արցախի Հանրապետությունը այսօր կանգնած է նոր հումանիտար աղետի առաջ։ Այս մասին գսվի Արցախի և Հայաստանի մեջ գործող հասարակական կազմակերպություններու միջազգային կառույցներու ուղված Կոչ-յայտարարութեամբ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրատաթարի հայտարարությունը ընդունել է գրեթե 1.5 տարի ետք Ադրբեջանը կշարունակի արցախցիներու նկատմամբ տարբեր մեթոդներով իրականացնել էթնիկ զտման իր քաղաքականությունը։ Աշխարհակահաղաղական լարվածության և միջազգային հանրության ուշադրությունը ուկրաինական ճգնաժամով շեղված լալու պայմաններով պաշտոնական բակուն կդրուկ սրած է լարվածությունը և ճնշումները ամբողջ Արցախի Հանրապետության բնակավայրերուն վրա։ Մարտի 8-ին Արցախի ոչ բնակչությունը զրկված է հանրապետություն մտնող բնական գազեն։ Ադրբեջանական կողմը կսպառնա նաև Արցախի բնակչության ֆիզիկական գոյության, մասնավորապես միջին և մեծ դրամաչափի զենքերով գրագած է հայկական քյուղերու ուղությամբ։ Ադրբեջանը այս ցեղասպան գործողությունները դեղի ունենան միջազգային հանրության առջև և չեն արժանացած համապատասխան արձագանքի։ Գոչ կուղենք ողջ միջազգային հանրությանը ընդհանրապես ու ԵԱՀԳՄԽ համանախագահ երկիրներուն ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները կանխելու վերահաս հումանիտար աղետն ու հայերու նկատմամբ Ադրբեջանի կողմէ էթնիկ զտման քաղաքականությունը Արցախի մեջ, գրված է հայտարարության մեջ։ Երևանի և Բաքվի միջև խաղաղության պայմանագիրը նվիրված ԵԱՀԳ Հովանի ներքո հավանական փանակցություններու անոնսը կվկայե փանակցություններու նույթի դիտավորյալ խեղաթյուրման մասին։ Եթե Գարսի պայմանագիրը կկործե, ապա Նախիջևանը Բաքվի ինքնիշխանության տարածք չէ, եթե չի կործեր, վերաթարցուցեք Արարատը ու Իգտիրը։ Խաղաղության պայմանագիրը պիտի իրականացվի փոխադարձ ճանաչում, որը անհնար է առանց սահմաններու ճանաչման։ Նախկին հայկական ԽՍՀ հարավային սահմանի մեկ մասը կանդիսանար և այժմ կանդիսանա միջազգային պայմանագրերով սահմանված բաժանարարքից ՀԽՍՀ և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև։ Նախիջևանը Մոսկվայի Գարսի 1921 թվականի պայմանագրով գոմերը սահմանած են իբրև հայկական ինքնավարություն Ադրբեջանի Հանրապետության Հովանի ներքո, հոդված ամփոփությամբ հասանելի է մեր կայքին։ Ռուսաստանի արտաքին գործերու նախարարությունը հայտարարեց, որ իրենք կլքեն Եվրախորհուրդը, և այդ ծանուցումը փոխանցված է գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչին։ Ընդգծելով, որ որոշումը փոխանցված է Եվրախորհուրդի գլխավոր քարտուղարին, հայտարարության մեջ գսվի. «Այս պայմաններով մեր երկիրը չի մնար Եվրախորհուրդի մեջ»։ Մարտի 15-ին գլխավոր քարտուղարը ծանուցած է, որ Ռուսաստանի իտասնությունը թուրս կու կազմակերպութենեն։ Թուրս գալով Եվրախորհրդարանեն, Ռուսաստանը ստիպված կլատեն օնսացիայի ենթարկել նաև մարդու իրավունքներու Եվրոպական կոնվենցիան։ Այդ մասին հայտարարած է Ռուսաստանի իտասնության խորհրդի փոխխոսնակ Կոստանտին Գոսաչովը։ Եվրոպայի խորհուրդ իր հերթին մտադիր էր հերացնել Ռուսաստանի իտասնությունը իր շարքերեն։ Այդ մասին հայտարարած են մարտի 14-ին Ստրասբուրգի մեջ Եվրախորհրդարանի նստաշրջանի ընթացքին։ 30 տարվա բացակայութեն են ետք Արեւմտեան Հայաստանի ՀԿ-ների նահանգի յուքսեքովաքավար վերաթարցած գրունկները զարմացուցած են քաղաքացիներուն։ Այստեղի, որպես թռչուններու թրախտ հայտնի հարթավայրին մեջ կփնակվին տասնյակ թռչուններու տեսակներ, որոնք սկսած են վերադառնալ ԴԱԿ երկիրներեն, անոնց մեջ եղած են նաև գրունկներ։ Ֆրանկոֆոնիայի միջազգային օրվա մարտի 20-ի գաբակցությամբ երկու ամիս շարունակ Երևանի և Հայաստանի մարզերուն մեջ տեղի ունենան շուրջ 700 ֆրանկոֆոն մշակութային, փուհական, քիդական և հանրագրթական միջոցառումներ։
Արդակին գործերու նախարարության գոմի համագարկվող ֆրանկոֆոն այս մեծ իրաթարցության գազմագերպմանը իրենց կարևոր մասնակցությունը բերած են Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, Երևանի քաղաքապետարանը, Հայաստանի դեղական ինքնագարավարման մարմինները, թանգարանները, համալսարանները, հանրագրթական, երաժշտական և արվեստի դպրոցները և գրադարանները. Ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներուն ապրիլի 21-ին և 22-ին Գարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրի համերգային դահլիճին մեջ տեղի կունենա կանադացի հանրահայտ երգիչ կառուի համերգը, նվիրված ֆրանկոֆոնիային Հայաստանի անդամակցության տասնամյակին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական ստեղծագործություն։ Իբրև արծիվ սավառնում ես ռուժար, Տնդացնում ես երկին գետին տենչավոր, Սուրքանումը պետի հիշվի դարեդար, Հսկալերին կեզ ապաստան անդրամիկ, Սուրքանումը պետի հիշվի դարեդար, Հսկալերին կեզ ապաստան անդրամիկ, Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։